Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ինչեւ այսօր իշխանությունը մի բան է արել, շատ հստակ, շատ ժամանակացույցի համապատասխան, ինչպես գրած, դա միայն եղել է հողերի հանձնումը եւ ժողովրդի ապահովելը, այլ գործառույթ ընդհանրապես եթե իշխանությունը չի արել, գործելու մեկ ամեն ինչը ստո բնականաբար եւ այլևս չի էլ անելու։ Եվ շատ ժամանակ ասում են, չէ, հատկապես սրբազանի վերաբերյալ, չէ, որ ամեն մեկը թողի փոցոս բա։ Խնդրում եմ, այդ մարդկանց, հատկապես լրագրողները, թող հարցնեն, դուք ձեր գործառույթները անում եք, թե որ տարածքային ամբողջականության հրաշավորում, ժողովրդի անվտանգության հրաշավորում եւ այլն, դուք անում եք, թե չէ։ Մեր իշխանությունը այսօր հաստացի վերածվել է Ադրբեջանի եւ հայ ժողովրդի միջեւ հեկատվության փոխանցումը սուրհանդակի, այլ գործառույթ չի արվում, ու ասեմ ավելին, շատ ավելի ուժեր են ահաբեկում, փորձում ահաբեկել ժողովրդին, քան դա կարող էր անգամ պատկերացնել Ադրբեջանի իշխանությունը, շատ ավելի։ Այդ գործառույթը ո՞րն է իշխանության ընդհանրապես, խնդրում եմ, ձեզ շատ եմ խնդրում, անպայման այդ մարդկանց հարցեք, ո՞րն է ձեր գործառույթը ընդհանրապես։ Տեսեք, վարչապետն ասում է, որ ինձ ես կարելի է ֆոնին նկարեք, որին կարելի է, որ սևերն է Երևան։ Հիմնադատում էին պատերազմը չկանխելու համար, ահա հիմա ասում են, դրանով են զբաղված եւ պատերազմը։ Դրան բազմիցս ես անդրադարձել եմ։ Երբ որ մարդիկ ասում պատերազմ, պատերազմը միայն ռազմական գործողություն է։ Ռազմական գործողությունները պատերազմի ընդհանուր մի բաղադր է։ Երևանը ամենևին էլ ոչ ամենասարսափելին ու մահաբերը։ Ամենասարսափելին ու ամենամահաբերը մարդկանց արժանապատվությունից, օրից, ինքնությունից, պատմությունից զրկելն է, որը հենց ազգում է մեր ներսից։ Ռազմական գործողությունները միշտ ոչ պատմության ընթացքում միտված են եղել, այս ամեն ինչը պաշտպանելու համար։ Եթե դուք արդեն ներսից առանց ռազմական գործողությունների, դուք ինքը դրանով արդեն զրկում եք մյուս այդ ամեն ինչից, արժանապատվությունից, սկսած ինքնություն, ով եւ այլն։ Դա ի՞նչ պատերազմի մասին է։ Չէ, բայց եթե սահմանագծում սահմանապահներ են կանգնում, դա պատերազմի լավ ընտրություն չէ, իր ասածը կարծես դա է։ Դա տեսականորեն անգամ հնարավոր չէ։ Տեսականորեն անգամ հնարավոր չէ։ Ախր դեպքում տրամաբանությունը դա սահմանազատներ սահմանագծումն է։ Դա էլ է, կամ իր ինչ-որ միջազգային նորմ, որի համապատասխան այս գործառույթները արվում են, կամ մեր պետական օրենսդրության համապատասխանություն, որը կան չկա, սա միակողմանի հանձնում է։ Եվ ամենակարևորը գիտեք ինչն է, մի բան եւս պետք է ասել։ Ուրեմն աշխարհում առաջին անգամ նեոպոպուլիզմը կիրառվում է Հայաստանում, այսինքն պոպուլիստական միջոցներով, սակայն հակապետական գործողությունների հարթազդեն գործողությունների կողմից։